Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, այս վիդեոմ ձեզ եմ ներկայացնում նոր շատ հետաքրքիր խաղ, որի մասին ես հայտնել եմ իմ Telegram-յան ալիքում, ով դեռ միացած չի մեր ալիքին, անպայման միացեք, այնտեղ ամենա առաջինն եք իմանալու բոլոր նորությունների մասին, կապված թե խաղերի, թե ընկայքերի, որտեղ ես ակտիվ աշխատում եմ։ Так, Pernatic-ի սենց է կոչվում ես խաղի անունը, ռեգիստրացիա պետք է լինեք նախ առաջինը, սխմեք ռեգիստրացիա, դե լինքը կթողնեմ միշտ նկարագրությունների բաժնում և կոմենտարյաների բաժնում։ Ընտրում ենք մեզ պերսոնաժ, տենց ընդհանրապես տենց տարբերություն չկա, ուղղակի զուտ սենց սիմվոլն է։ Դրանից հետո սխում ենք այս սլաքը, գրում ենք մեր լոգինը, մայլը, պարոլ ենք որոշում, կրկնում ենք պարոլ, ճիշտ ենք դնում, որ օրենքներին մենք ծանոթացել ենք կայքի և ստեղ սխում ենք և ռեգիստրացիա ենք լինում։ Դրանից հետո մտում ենք մեր մայլով և պարոլն ենք գրում, սխում ենք վայցի և մտում ենք մեր պրոֆիլ։ Շատ բաներ կան կայքում, որ դեռ բացված չեն, օրինակ ստեղ ինչ-որ ասած դոմիկներ կա, որոնք դեռ բացած չի, այսինքն կայքը օր-օրի սենց զարգանում է ու հիմա կոնտրակտի կա, ռեֆերալի կա և բլոշեց։ Служба поддержки կա, այսինքն եթե դուք հարցեր կունենաք, կարաք մտնեք և ձեզ կտեղափոխի հասա վկոնտակտի էջի վրա, վկոնտակտի էջին էլ կարաք դուք գրեք ձեր հարցերը ուղեք, կամ ինչ-որ եթե պրոբլեմներ կան կապված խաղի հետ, դուք կարաք դիմեք ադմինիստրատորներին։ Так, ինչ ենք մենք անում, ստեղ կա մանետներ և պեչենկեք, այսքան պեչենիներ, շիշկի և պերո, չգիտեմ։ Շիշկի պերոն դենց ինչ-որ առանձնահատուկ գործողություններ չեն կատարում, դեր չեն խաղում, սենց ասած ես խաղում, բայց մանետները մեր այդ գումարն է, որը մենք պետք է կանխիկացնենք, նու կարանք կանխիկացնենք, իսկ պիչենկեքը այն գումարն է, որով մենք պետք է առնենք կոնտրակտներ, կոնտրակտերն մեզ պետք է բերեն այս մանետները։ Մտնում ենք կոնտրակտ բաժինը, ստեղ կարաք տեսնեք պեչենկեքը սկսվում, այսինքն կոնտրակտները սկսվում են 86 ռուբլուց, մի պեչենին արժի 1 ռուբլի։ Եվ օրինակ 86 ռուբլի անոտ ես պեչենին մեզ բերում է օրեկան համարյաթը 3 ռուբլի գումար։ 250 ռուբլի անոց կոնտրակտը բերում է 10 ռուբլի, 500 ռուբլի անոց 24, 25 ռուբլի, 750-ը 50 ռուբլի և այլն և այլն։ Եվ կստացի 1000 ռուբլի անոցը բերում է 100 ռուբլի դաշ։ Շատ լավ է, օրինակ և ստեղ ինքը ասում է, օրինակ ինչքան եք դուք ստանում սուտկում ես մանետներից, հետո այդ մանետները դուք փոխում եք ռուբլու և կանխիկացնում եք, և ինքը ասում է ինչքան է ինքը աշխատում, ստեղ սրոքն է տված, օրինակ ստեղ 86 ռուբլի անոց ես պեչենին աշխատում է մեզ համար 90 օր, երկրորդ կոնտրակտը 75 օր, հետո 60 օր, 45 օր, 20 օր և 8 օր, 2500 ռուբլի անոց ես կոնտրակտը, կարաք գնեք 1 հատ ընդամենը և 8 օր ենք աշխատում, ինչ-որ ստեղ կա այդ ագրանիչենյաները դրած, իրոք շատ լավ է, հետաքրքիր ստեղծել են այս խաղը և արժի աշխատել։ Հետո, հավաքած գումարը ստեղ զամբյուղի վրա կարող եք տեսնել, իրանք մանետներով են հավաքվում և կոֆիցենտը, օրինակ եթե 50 այս պայմանությամբ, կոֆիցենտը կարա փոխվի 10-ից մինչև 100 այդ արժողության վրա, և եթե օրինակ ստեղ լինի 10, այսինքն մի, գեք մետ սաբրեց տամ, ես ես ցույց տամ մոտավոր, օրինակ եթե 10 լիներ, 10 մանետը 1 ռուբլու, դա շատ լավ կլիներ և մենք ստանայինք 10 մանետի դիմաց 1 ռուբլի, հա, իսկ հիմա ստանում ենք 50 կոֆիցիենտի, այսինքն 50 մանետի դիմաց 1 ռուբլի։ Եվ կա ստեղ մեսիմս, այսինքն ստեղ կա այս մեջ զամբյուղի մեջ չափականակ կա, առաջուց դուք կունենաք առաջի ուրոբենը, որտեղ ընդամենը կարաք հավաքեք 250 մանետ։ Այսինքն, եթե մտնենք կոնտրակտի բաժին, մեր այս
Առաջի կոնտրակտը եթե գնեք, դուք ստանալու եք 144 մանետ օրեկան։ Այսինքն մեկ օր կարող եք հանգիստ չմտնեք խաղ եւ հետո մեկ օր հետո մտնեք, դնեք զամբյուղում, սա նորմալ է։ Իսկ եթե գնեք 250 ռուբլի անոթ ես պեչենին, ինքը օրեկան բերում է 500 մանետ, այսինքն դուք օրվա ընթացքում գոնե մի 3-4 անգամ պետք է մտնեք խաղ, որպեսզի զամբյուղը չլցվի։ Եթե լցվի, այսինքն ավելի շատ զամբյուղում գումար լինի, քան զամբյուղում տեղ կա, ապա ձեր մնացած գումարը կորելու է։ Դրա համար ստեղ կա ուրովեններ, էլի ես զամբյուղների, ես զամբյուղս արդեն զորացրել եմ միջև 3-րդ ուրովեն եւ իմ զամբյուղի մեջ տեղավորվում է 2000 մանետ ես պայդրությամբ։ Կստացի արժի 100 ռուբլի, հետո 200 ռուբլի եւ վերջինը 5-րդ ուրովենն արժի 500 ռուբլի, 20000 մանետ իր մեջ կարա տեղավորի։ Հետո մանետները հավաքած սխում ենք Abinias Navivat եւ ստեղ ինքը ավելանում ավտոմատ կերպով։ Այս պայդրությամբ 68 ռուբլի ես ունեմ գումար, որը կարամ կանխիկացնեմ։ Ստեղ գնիզնոնը հետ ցենտիմ ասած 76-2000, այսինքն զբաղված է 76 հատ մանետ 2000-ից։ Ստեղ կա ուրովեններ, սրտիկներ, սրանք դենց ինչ-որ բաներ չեն ներկայացնում իրանցից, դա ինչ-որ ոչ մի բան հենց որ չկա, ադմինիստրատորները աշխատում են այդ ուղությամբ եւ ստեղ նաեւ կարող տեսնեք ձեր աշխատած գումարը, դուք ինչքան կվաստակեք գումար, օրինակ ես ներդրում եմ կատարել 1300 ռուբլի եւ 1300 ռուբլուց 1 ամսվա ընթացքում կստանամ 2097 ռուբլի։ Դա ինձ թվում է շատ լավ է, օրինակ ժամում ես աշխատում 3 ռուբլի, օրեկան 75 ռուբլի, շաբաթական 524 ռուբլի եւ ամսական 2097 ռուբլի։ Եվ արդեն կանխիկացրել եմ 60 ռուբլի, այստեղ ռեֆաբարոտն, այսինքն դուք մարդ կարող հրավիրեք եւ իրանց աշխատած գումարից էլ ստանալ գումար։ Այստեղ դուք կոփի եք անում ձեր լինքը, ուղարկում եք ձեր ընկերներին և հրավիրում եք մարդիկ եւ վաստակում եք գումար 5%-ից մինչեւ 25% կախված է ձեր աբարոտներից, այսինքն եթե ձեր թիմը ներդրում կատարեց 1000 ռուբլուց ավել, դուք արդեն ստանում եք 10% իրանց ներդրած գումարից, եթե 10000 ռուբլուց ավել 15%, 100000-ից 20%, 1 միլիոնից 25%։ Շատ հետաքրքիր է ստեղծված այս խաղը եւ օր-օրի զարգանում է, ադմինիստրատորի հետ ես միշտ կապի եմ եւ այսպիսի խաղ իրոք այտենց տարին մեկ է լինում եւ արժի բաշ թողնել այսպիսի խաղերը։ Չգիտեմ, երևի այս ուրովեններն էլ ինչ-որ հետաքրքրություններ կունենան իրենց մեջ, մենք դեռ էտի կզգանք, սպասենք, տեսնենք, ես անպայման տեսանյութեր նկարելու եմ այս խաղի վերաբերյալ, այնց որ հանգիստ եք եւ միացեք այս խաղին, կարակ նաեւ առաջնային հատվածում վաստակեք գումար առանց ինչ-որ ներդրումների, ստեղ սյորֆինգ էին ավելացրել, ուղղակի չեմ հիշում տեղը, նույն ստեղ սլուժբա պաձյաշկիով, որ մտնում եք իրանց այս պրոֆիլը, հա իրանք ստեղ ցույց են տալիս, տակ սյորֆինգ հեսա, մտնում ենք պլոշեց, տակ մտնում ենք փլոշեց եւ ստեղ կա սյորֆինգ։ Սխում եք սյորֆինգ, ստեղ ռեյտինգ բանն ոչի բան չկա։ Հեսա 14 մանետ։ Ինչ ենք անում, սխում ենք Peritina site, նայում ենք այս site-ը, օրինակի համար ստեղ ներքևի հատվածում հեսա վարկյաններ ա գնալու, երևի հետ հաշվարկ եւ ինչ որ սովորական մի բան ասի մեզ, մաթեմատիկական երևի ինչ որ մի բան եւ դրա դիմաց կտամ ես գումար։ 10 վարկյանի համար 14 կոպեկ գումար ա տալի, դա ինձ թվում է շատ լավ է, համեմատած բուքսերի հետ, համեմատած այն կայքերի հետ, որքեր ու որտեղ դուք կարող վաստակեք գումար առանց ինչ-որ ներդրումների, այս կայքը ավելի շատ գումար ա տալիս, քան մնացած կայքերը։ Տակ, փոշեց, տենանք էլի սյորֆինգ կա թե չէ, եթե չկա, որովհետեւ այտենց քիչ մարդ ա ստեղ նվոր, 372 հոգի ա ընդամենը գրանցվել այս կայքում։ Մենք առաջիններից ենք, ես ինքս 39-րդն եմ այս խաղում։ Ուղղակի մտածում էի, որ չարժի նկարել տեսանյութ այս խաղի մասին, հետո տեսա, որ ադմինիստրատորը ակտիվ աշխատում է ու որոշեցի ձեզ էլ ներկայացնեմ այս խաղը եւ դուք էլ միանաք մեր
խաղին, sense ասած։ Երևի թե всё ժորջան, միացեք այս խաղին, ռեգիստրացիա եղեք, եթե հարցեր կլինեն, ես պատրաստ եմ օգնելու։ Կոնտրակտները գնելուց մի մոռացեք, որ Զամբիղում պետք է ունենաք այդ բավականին այդ տեղը, որպեսզի կարողanak այդ մանետները հանգիստ պահեք։ Եվ երևի թե всё, հա մեկ էլ ներդրումը ինչպես են իրականացնում, սխմեք Papulin's Balance եւ ստեղից ներդրում եք կատարում Payeer-ից, Yandex-ից, Yeng-ից, Kiwi-ից, Visa Mastercard-ից։ Օրինակ 50 ռուբլու դիմաց դուք ստանալու եք 50 պեչենի եւ արդեն 125 ռուբլուց դուք ստանալու եք բոնուսներ։ 125 ռուբլի ներդրում եք կատարում, ստանում եք 5 ռուբլի բոնուս։ Եվ այլն եւ այլն, մինչեւ 12500 ռուբլու ցած կարա բոնուսներ ստանաք։ Երևի թե всё, միացեք մեր Telegram-ն ալիքին, հարցեր կլինեն դիմեկին, դրեք լայքեր եւ սպասեք նոր վիդեոների հաջողություն բոլորիդ։